Հետախուզությունը հասկանա ինչ է կատարվում նրա շուրջ։ Եվ առհասարակ մյուս գերիների հետ կապված։ Շնորհակալություն հարցերի համար։ Հոգեներգործություն է եղել։ Ինչ հոգեներգործության մասին։ Խնդրեմ, մի քիչ հեռու կպահենք, հանկարծ չխանգարենք իրար։ Շնորհակալություն հարցի համար։ Ծառայությունը իր մանդատի շրջանակներում իր հիմնական գործառույթը հետախուզական տեղեկություններ հավաքել, ներկայացնել քաղաքական ղեկավարությանը հետ կապված հարցերը նույնպես եղել են մեր աշխատանքի թիրախում։ Հաջորդ հարցը։ Բացեք մեզ համար, հանրությանը հետաքրքիր է, քաղաքական իշխանությանը ներկայացրել եք, բայց հանրությունը Ձեր կոռեկտը հետախուզության, ձեր հարցը հետախուզության ծառայությանը մանրամասնելու վերաբերյալ համարում եմ ոչ կոռեկտ։ Հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը։ Բայց օրինակ հանրությունը Եթե այլ հարցեր չկան, ես մտնել եմ։ Ինչն է անկոռեկտ։ Ընդհանրապես ծառայությանը նման մանրամասների վերաբերյալ հարցը մասնագիտական տեսանկյունից կոռեկտ չէ։ Տիկին Գրիգորյան, ձեր զեկույցը, կառույցի հրապարակած զեկույցը նախորդ տարվա գործունեության վերաբերյալ նշում էր, որ ադրբեջանական ինչ-որ գործընթացներ չկա։ Դա դուք ինչու եք, կառույցը ինչու էր այդպիսի շեշտադրումներ դրել, հաշվի առնելով, որ մշտապես Ադրբեջանից կան սպառնալիքներ։ Արտաքին հետախուզության ծառայությունը մասնագիտական ծառայություն է, ծառայության խնդիրն է գնահատել Հայաստանի Հանրապետության շուրջ առկա արտաքին ռիսկերը և ծառայությանը, նաև հանրությանը տեղեկացնել հնարավորի և թույլատրելի սահմաններում, թե ինչպիսի ռիսկեր կան։ Ինչ վերաբերում է շեշտադրումներին, համաձայնեք, որ նման հարցը առաջին հարցն է, որ հետաքրքրում է հանրությանը։ Հարձակման մտադրությունների, հնարավորության և այլն, և այլն։ ԵՒ մեր խնդիրներն էր հնարավորության սահմաններում օբյեկտիվորեն և մասնագիտական տեսանկյունից գնահատել հարձակման հավանականությունը, ինչը մենք և արել ենք։ Հիմա մենք Կա հարձակման հավանականություն կա, թե ոչ։ Հիմա հարձակման Պաշտպանության նախարարություն վտանգ դուք տեսնում եք, թե ոչ, ինչ տվյալներ ունեք։ Հարցը արդյոք հարձակման հավանականությունը այս պահի դրությամբ հարձակման հավանականությունը բարձր գնահատելու համար անհրաժեշտ բոլոր փաստերի և ազդակների համախումբը բացակայում է, սակայն իրավիճակը արագ է փոխվում և մենք հետևում ենք իրավիճակին։ Հաջորդ հարցը։ Տիկին Գրիգորյան, Նիկոլ Փաշինյանը միշտ ասում է, որ Հայաստանի պետականության վտանգներ են սպառնում և ասում են, որ երկրներ կան, որոնք հա սպառնալիք են։ Դուք կարող եք բացի Թուրքիայից ու Ադրբեջանից ասել էլ որ երկրներն են, որ Հայաստանի պետականության, անկախության, ինքնիշխանության համար վտանգ են պարունակում։ Իմ պատասխանը ձեր հարցին, հարգելի Նարեկ, հնչում է հետևյալ կերպ. Հայաստանի Հանրապետության անկախությանը և սուվերենությանը սպառնացող վտանգները գալիս են մի քանի երկրից։ Հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը։ Դա էլ է ոչ կոռեկտ հարցը, դա էլ է ոչ կոռեկտ Դա իմ պատասխանն է, հարգելի լրագրողներ, սիրելի լրագրողներ։ Պետական բյուջեից սնվող, դուք պետական բյուջեից, Հայաստանի հարկատուներից սնվող կառույցի ղեկավար եք և պարտավոր եք հանրության առաջ հաշվետու լինել։ Հիմա, ընդ որում, հսկայական գումարներ է տրամադրվում ձեր ղեկավարած կառույցին, որի արդյունավետությունը քաղաքացիները ուզում են հասկանալ, ինչով է։ Հարց, Այո։ Ես տվել եմ պատասխանը։ Պատասխանը ձեր բավարարման աստիճանը այլ խնդիր է։ Եթե չկան հարցեր, ես նիստի պիտի պատասխանեմ։ Որակումներ տալի մեր Խնդրեմ, Նարեկ։ Տիկին Գրիգորյան, այն պետությունները, որոնք են եղել, որ 44-օրյա պատերազմի են նախապատրաստել Հայաստանի դեմ և եղել են ՀԱՊԿ անդամներ, կարող եք ասել։ Որպես ծառայության ղեկավար ես պատասխանատու եմ և իրավասու եմ խոսել այն ժամանակահատվածի վերաբերյալ, որի ընթացքում ծառայությունը գոյություն ունեցել է։ Մեր ուսումնասիրության, մեր ուսումնասիրության, Դուք նաև մի եք եղել։ Ներողություն եմ խնդրում, թույլ կտա՞ք ես պատասխանեմ։ Թույլ չեմ տալիս, որովհետև դուք պետք է նաև որոշակի առումով հարգեք մեր աշխատանքը։ Ես խորը հարգանքով եմ վերաբերում լրագրողների աշխատանքներին։ Ես գնահատականներ չեմ տալիս, ոչ կոռեկտ եմ համարում այն հարցերը, որոնք ծառայության առանձնահատկությունները կոպտորեն վիրավորում են։ Հիմա ձեր ոչ կոռեկտը ձեզ դուր կգա դա։ Իմ պատասխանները կարող են ձեզ չբավարարել մանրամասների բացակայությամբ պայմանավորված։ Ես որակումներ չեմ տալիս։ Այլ հարցեր։ իմ պաշտոնը ինձ չի փոխել։ Ես ծառայության խնդիրներն եմ կատարում եւ դրանով է պայմանավորված լրագրողների հետ շփման սահմանափակությունը։ Հաջորդ հարցը։ Նշեցիք, որ այդ ժամանակ չի եղել արտաքին հետախուզական ծառայությունը, բայց հետագայում ուսումնասիրություններ կատարվել են իմ նշած հարցի վերաբերյալ, թե ոչ։ Ծառայության առջև դրված խնդիրները չեն ներառում անցյալում տեղի ունեցած դեպքերի կամ փաստերի ուսումնասիրությունը։ Լավ, հիմա ՀԱՊԿ անդամ որևէ պետությունից Հայաստանի անվտանգության, ինքնիշխանությանը վտանգներ սպառնում են, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության անվտանգության, ինքնիշխանությանը սպառնացող վտանգների մասին ես պատասխանեցի, այն պատասխանն է, ինչ որ քիչ առաջ տվեցի։ Կարծես թե այլ հարցեր չկան։ Գրիգորյան, ես ունեմ էլի մի հարց, եթե կարելի։ Վերջին հարց։ Ներողություն։ Ինչ տվյալներ ունեք, այս օրերին Բաքուն պարբերաբար տեղեկություններ է տարածում կրակոցների մասին, Ես քիչ առաջ Հայաստանի պատասխանեցի սահմաններին այդ հարցին։ հնարավոր ագրեսիայի, ուղղակի ես։ Հա, հարձակման հավանականության հետ կապված իմ պատասխանը կրկնեմ, դա հարձակման հավանականությունը բարձր գնահատելու համար անհրաժեշտ բոլոր ազդակների եւ փաստերի համախումբը այս պահին բացակայում է։ Զորք կա Շնորհակալություն։ կուտակված։ Տիկին Գրիգորյան։